Բարձր գնահատական տվեցիք պարոն Վանեցյանի, հա, դրսևորումների, բայց եթե դե տեսեք, մարդ եթե այդպեսի պաշտոն է զբաղեցնում եւ խոսում է պետության վտանգի սպառնալիքի եւ այլնի, ես շատ քիչ մարդ գիտեմ, որ այսպես դանդաղ կհամբերեր եւ կասեր, տեսեք, վտանգ, այսինքն ինչ հետաքրքիր է, ինչ սահմանագիծի պիտի հասնի, որ ավելի ինչպես դուք եք ասում, բաց տեսքով խոսի պարոն Վանեցյանը։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ երբևէ Վանեցյանը, ես իրեն բավական լուրջ Ես հնչեցրեցի կոչնակը։ Եվ ճիշտ է հրապարակային հնչեցնելը, կարծում եք, որտեղ դու գեներալ ես, եթե ստիպեցի։ Ես ստիպեցի ինքը փոխել պաշտոնը։ Որտեղ սովորաբար այդ պաշտոն զբաղեցրած մարդիկ այդ նման հայտարարություն, այո, զուսպեն, եթե անում են։ Եվ ինքը շարունակում է մնալ զուսպ, բայց եթե դուք հիշում եք, իրան փորձեցին սադրել, նույնիսկ ստիպեցին, որ ինքը ինչ-որ մի բան ասի։ Գալիս ենք մեկ այլ հարցի, վարչապետները որոշեցին, որ պետք է ստորագրությամբ դուք էլ, հա, միացաք դիմեն դատարան, որպեսի երկրորդ նախագահի խափանման միջոցը փոխվի։ Ինձ հետաքրքիր է սպառնալիքներ, վիրավորանքների տարապ եղավ ձեր հասցեին, թե դու դա բան եք նայում։ Դա թողնենք մի կողմ, դա թողնենք մի կողմ, ամեն անգամ իմ Facebook-ի անվերջում ինչ-որ բան գրելուց, այսինքն դուք, հա, դուք էլ ամեն ինչին, դե գիտեք ինչ կա, քաղաքական գործիչը պետք է պատրաստ լինի, որ այդու անդերց ես չգիտեմ, գուցե ձեր համար հաճելի չի լինի այս թեմայի մասին խոսել, բայց ես գոնե իրավունք ունեմ այս հարցը բարձրացնելու, ինձ համար շատ անհասկանալի էր մյուս վարչապետերի ինչ-որ լրություն ասեմ, չմիանալը, պայմանականությունների ինչ-որ բաների հետևից ընկնելը, գուցե եւ վախենալը։ Համոզված եմ, բայց չգիտեմ, ձեզ մոտ հարցեր գոնե առաջ չեկան, թե ես հիմա չեմ արձագանքի։ Ահա, շատ լավ, ավարտենք սրանով այդ թեման, այդ մասով։ Ինչ վերաբերում է մեր միջնորդությանը, ես հրապարակավ այդ մասին արտահայտել եմ իմ կարծիքը, եւ նաեւ կա բաց նամակ, որպես նախկին վարչապետ բաց նամակով դիմել եմ վարչապետ Փաշինյանին, ներկայացնելով իմ ընկալումները, ինչու չի կարելի այս պայմաններում, ոչ միայն իրավունքի կոնտեքստում, այլ պետականության եւ պետականաշինության կոնտեքստում չի կարելի հանիրավի կալանքի տակ փակել հանրապետության նախագահին, որը իմ վերաբերում կա հանրապետության նախագահին, ես այս նույն դիրքորոշում կնայի հանրապետության որևէ նախագահի վերաբերյալ, հասկանում եք, որտեղ այստեղ խոսք, բայց թողնենք մի կողմ, որ նույնիսկ դատախազը, գլխավոր դատախազը ընդունեց այն փաստը, որ առ այս պահը նրանք չունեն որևէ փաստ, մարտի 1-ի որևէ փաստ, որը կհիմնավորեր, որ Ռոբերտ Քոչարյանը կալանքից դուրս ազատության մեջ գտնվելու պարագայում կամ կխուսափեր արդարադատությունից, կամ կարող էր խոչընդոտել։ Նա ասաց, մենք այդպիսի փաստեր չունենք, բայց այդուհանդերձ մենք ենթադրում ենք, որ կներեք, բայց ինչպես վարչապետները պես են մեր դատախազը, կարծես թե առայժմ ամեն ինչ դրան դրել է։ Ենթադրություն, հասկանալի է, ենթադրություններով իրավունքը չեն կիրառում, սա խոսենք այդտեղից։ Երկրորդը, ես խորապես համոզված եմ, որ եթե այս ամբողջ դատավարության մեջ կա մեկը, որը իրապես շահագրգռված է այս դատավարությունը իր միջև վերջնական արդար, վերջնական ավարտին հասնել, դա Ռոբերտ Քոչարյանն է, որտեղ ոչ մեկի պատիվը, անունը, պատմական դերակատարումը հարվածի տակ չի դրված, ոնց որ իրենը մեր երկրի համար, սի երկիր, սի ժողովուրդ, որը որ դարը շարունակ պետությունը, պետականություն չի ունեցել եւ պետականաշնության ավանդույթներ չի ձևավորել օբյեկտիվորեն, հասկանում եք, երկրի ղեկավարին, նախագահին, որը անկախության սիմվոլ է, անձին չեմ ասում, այդ ինստիտուտը, հասկանում եք, այդ ինստիտուտի նկատմամբ պետք է վերաբերել շատ խնամքով, շատ զգուշորեն, կրկնում եմ խոսքս, միայն Քոչարյանի մասին չէ, որպեսզի հանրության մոտ առաջանա այդ երկրի իշխանության, երկրի սիմվոլի, կրկնում եք, նոր չար զորը ասում եք, ինչու են դիմում նախագահին ձերդ գերազանցություն պարոն նախագահական, որտեղ ըստ նրան չեն դիտում որպես պաշտոնյա, դիտում են ինստիտուտ, որը ներկայացնում է տվյալ պետություն եւ տվյալ ժողովուրդ։ Հյուրերից մեկը շատ հետաքրքիր բան ասաց, ասաց, ով ասես, որ մենք պետություն ենք, մենք պետությունը կերտելու ճանապարհին ենք եւ դեռ ժամանակը ցույց կտա, մենք մեր նման ժողովուրդը ազգի իրավունք ունի պետություն ունենալու։ Օրինակ էսեք Ռուսաստանի օրինակը, հա, միչեւ հիմա քննարկվում է ինչպես կարելի էր մեծ կայսրությունը, հա, չպահպանել, Չինաստանը պահեց, բայց Գորբաչովի ժամանակաշրջանում ամբողջը փլուզվեց, կարծեմ միչեւ հիմա ողջ առողջ մեծ պատվով վայ
վայելում է կյանքը Գորբաչովը։ Ելցինի ժամանակ երկիրը պարակտված, չեչնեն պատերազմներ, չգիտեմ ինչեր, այդպես մեծ անով հարգանքով ամեն ինչով գնաց, բայց մեր երկրում այն ինչ որ պիտի կամաց, կամացա, ձևավորվեր բան, եւ այստեղ ամբողջությամբ հաթարվեց։ Կարմիր գծերը խախտված են։ Այն ամենայնիվ հնարավոր է, որ գա ինչ որ մի փուլ դա վերականգնել, որտեւ եթե արձանագրում ենք, Նիկոլ Փաշինյանը նրանք խախտել է։ Ուրեմն տեսեք, երկու հանգամանք, առաջինը ի տարբերություն շատ ու շատ երկրների, մենք կարող ենք փաստել, որ մեր մոտ երեք նախագահները, Տեր Պետրոսյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան, երեք նախագահները, որոնց անվանդ և գործունեության հետ է կապված անկախության ամբողջ գործընթաց ու պետականաշնության չէ ինստիտուցիոնալ կայացումները, ըստիս, պետք է գնահատվեն պատմական տվյալ ժամանակահատվածում այդ նախագահային վերապահված պատմական առաքելությամբ, կատարեց դա թե ոչ։ Ես համոզված եմ, այո, կատարվել է։ Տեր Պետրոսյանի առջև դրված էր խնդիր սահմանադրություն և նոր ինստիտուցիոնալ ինստիտուտների կայացում կառավարման։ Քոչարյանը երկրորդին և երրորդին։ Բայց կներեք, հետևաբար ասել, որ մենք այդպիսի հնարավորություն չենք ունեցել կամ չենք օգտագործ, լավ, վատ, թերություններ, սայթակումներ եղել են, բայց մենք կարող ենք փաստել, որ 90-ից թվականից մինչև 18 թվականը, տեսա 18 թվականի մայիս ամիսը մենք ունեցել ենք պետականության գործընթացի դրական դինամիկա, միգուցե դանդաղ, միգուցե ոչ այն արագությամբ, որ մենք ցանկանայինք, միգուցե որոշ թերություններով, որտեղ դա պայմանավորված է նաև մեր գիտելիքներով միգուցե, բայց դա փաստ է։ Հիմա Նիկոլ Փաշինյանի և նրա քաղաքական թիմի խնդիրը պետք է դա ավելի զարգացնել։ Ինչ որ եղավ, տեսեք, վարչապետերի մասին չեք ուզում խոսել, որտեվ ընդեղ չգիտեմ ինչ-ինչ հարցեր ունեն։ Չէ, ես ասի ինչ-ինչ հարցեր ունեն, ես կարծում եմ յուրաքանչյուր ես եմ ասում, որովհետև ենթադրում եմ ինչ-ինչ հարցեր ունեն, հակառակ դեպքում ոչ մի բան, դուք ինստիտուցիոնալ բազմաթիվ բաների մասին խոսեցիք, եթե հումանիզմի մասին էլ անգամ խոսեինք, այստեղ տեսեք, ձեր գլուխը խոնարհեցիք, որտեվ պարզ է ինչ է տեղի ունենում, բայց նախագահների մասին եմ ուզում խոսել։ Այսօրվա նախագահի մասին բոլորը չեն, արդեն այսպես անով են անցնում, ասում են, դե մարդը տուրիստի կարգավիճակում է, ժամանակը կանցնի կամ կմնա կամ կորոշի վերադառնալ, առաջին նախագահը կարճ է, թե այստեղ էլ կլարեք ու կանցնեք։ Մինչ այս պահ առաջին նախագահ մի բառ չի խոսել նրա մասին, խոսի մի մարդու մասին, ով եղել է և Արցախի նախագահ, և կարծեմ այդպիսի կարգավիճակ ունեցող երկրորդ անձը չունենք, և Հայաստանի նախագահ, և չի հնչել որևէ մի նախադասություն։ Պետք է ցավով ասել դա։ Ցավով։ Ընդամենը։ Ու ես երկրորդը կարծում եմ, որ Տեր Պետրոսյանը իր վերջի հայտարարությամբ օբյեկտիվ չէր։ Եվ նշանակված է դատը, ես ամեն օր եմ այս հարցը տալիս և պատրաստ եմ մինչև այդ օրը տալ մայիսի 8-ին։ Լրություն, ինչա, կմեկնաբանեք, թե ինչպիսի… Չէ, ես կմեկնաբանեմ, ես կասեմ, իհարկե ամենատարբեր կարծիքներն են հնչում, հա, բայց ես ուզում եմ այլ կերպ ասել։ Աննա Դանիբեկյանը, որտեղ կարծեք, թե ֆորմալ իր որոշմամբ է դա եղել, իր որոշումն է, չէ՞։ Ֆորմալ, լավ ասեցի։ Ֆորմալ, որովհետև չենք իմանում, ինքն է որոշել։ Ուրեմն նա պետք է իմանա, որ այդ օրը, եթե նա այլ դատավճիռ կայացնի, որի արդյունքում Քոչարյանը չհայտնվի, ուրեմն ազատության մեջ, նա ինքանձամբ, այդ կինը անձամբ ստանձնում է ընդհանրապես բոլոր զարգացումների ուղղակի պատասխանատվություն։ Իսկ եթե հետաձգի ձևը կգտնեն, մի բան գտնեն հետաձգի, չգիտեմ։ Տեսեք, պարզ բան եմ ասում։ Հա, եթե անգամ հետաձգի չի ասում։ Այսինքն ես ասում եմ, վերջնաշով նա այս երկրի քաղաքացին է։ Նա կարող է չընդունել ինձ, չհասկանալ ինձ, մերժել ինձ վերջնաշով, բայց նա չի կարող մերժել մեր պատմությունը։ Իրավունք չունի մերժել Շուշիի գրավում, հասկանում եք, սա դրանք հաղթական ցուցիչներ են, որոնք մեր պատմությունը, հասկանում եք, մենք դրանով են ճանաչելի դառնում շատ դեպքերում։ Հիմա Աննա Դանիբեկյանը պետք է խորհրդակցի իր ընտանիքի անդամների հետ, թե ինչ պատասխանություն է վերցնում ինձ վրա։ Սերունդները նրան չեն ներելու, եթե նույնիսկ մի շաբաթ հետո, կրկնում եմ, եթե նույնիսկ մի շաբաթ հետո որոշում կայացնի ազատ թողնելու, նորից ինքը ձախողած կլինի։ Այդ օրը պետք է լինի այդ որոշումը։ Օ՜, շատ հետաքրքիր բան ասացիք, շատ հետաքրքիր։ Պետք է գիտակցի, պետք է չնշանակեր այդ օրը, եթե նշանակել է, ուրեմն երևի թե պետք է, ուրեմն նա պետք է գիտակցի այն պատասխանատվություն պատմականորեն, այն պատասխանատվությունը, որ ինքը ստանձնում է։ Շատ լավ։ Ես շատ կուզենայի, որ ինքը ողջամիտ որոշումներ կայացներ եւ դուրս գա այդպես։ Շատ լավ, թվում է թե ամենակարևոր հարցն է, մենք ժամանակ չունենք, բայց ես գիտեմ, որ ոչ, Լավրովի հայտարարությունը, տեսեք, ես այդտեղ ցույց եմ երկու նկատառում ասել։ Մի բան, հա, պարոն Հարությունյան, մի նկատառում։ Ասում են ազատագրված տարածքների վերադարձ, եթե
շատ լակոնիկ կարճ ասենք, ազատագրված տարածքների վերադարձ, դա նշանակում է Արցախի վերադարձ, որովհետև դուք ոնց եք պատկերացնում Արցախում մարդիկ ապրում են, հա, այդ կամ մոտ, առանց անվտանգության գոտի, առանց ազատագրված տարածքների, դա առաջին հերթին նշանակում է դա դատարկվել, հա, Արցախը շատ արագ դատարկվելու է, հանձնել եք, ինչպես եղավ Նախիջևանում, դե եթե Արցախը դատարկես, դուք պատկերացնում եք, չէ, հոգեբանները բարոյապես ինչ է տեղի ունենալու Հայաստանում, ընդհանրապես Հայաստանի հանձնում, Արցախի հանձնում, Հայաստանի հանձնում, եկեք արձանագրենք, որ Արցախի անվտանգությունը Հայաստանի անվտանգությունն է, ընդ որում ես ձեր ուշադրությունը հրավիրել եմ հանգամանքին, որ ինքը արցախյան այս հակամարտությունը, նրա աշխարհակահաղական իմաստն ու բովանդակությունը այս տարիների ընթացքում լուրջ փոփոխության է ենթարկվել։ Արցախյան հակամարտությունը 90-ական թվականներին բոլորովին այլ էր, նրա աշխարհակահաղական դերակատարումն այլ էր, հիմա բոլորովին այլ։ Հետաբար նոր իրողություններ կան, մենք ձեզ հետ միասին խոսում ենք խոշոր լուրջ քաղաքականության մասին, իսկ այդ քաղաքականությունը ձևավորում է երկու սյուների վրա՝ իրողություն, հնարավորություն։ Հետաբար հարց՝ իրողություն որպես, հա, իրողությունն այն է, որ եթե այդ տարածքները մենք զիջում ենք, խնդրում ուշադրություն դարձեք, ապա ուղղակիորեն վտանգում ենք նաև Զանգեզուրը, ուղղակիորեն վտանգում ենք ամբողջ Սյունիքը և ընդ որում մեր հարևանները ոխերին։ Չնրթակցնում այդ մասին ասելու, չէ՞, ուրեմն սա, ուրեմն խոսքը գնում է Հայաստանի լինել չնելու մասին, սա մեկ։ Երկրորդ, շատ կարևոր հանգամանք է նաև հետևյալը, որ տեսեք, Լավրովը ինչ ասես, վերանանք մի բան, փաստաթուղթ կա թե չէ, օրինակ ես որևէ իմ չունեմ, զորաբ մրցականին չհավատամ, որ փաստաթուղթ չկա, ես իմ չունեմ դրա համար, կներեք, բայց Լավրովը ընդամենը մի բան ասես, փաստաթուղթ կա թե չկա, ասես, մեր ընկալումը այսօր այնպիսին է, որ կոնֆլիկտը պետք է կարգավորել փուլային տարբերակով։ Լավրովը սա էր ասում։ Ում նա դուր գալիս, ում դուրս չի գալիս, փաստաթուղթ կա թե չկա, նույնիսկ եթե չվիճենք սրա մասին։ Լավրովի հայտարարած մեսիջը ուղերձ է, եթե ինչ ուզում եք ասեք։ Նրա հասարակը իբրև հայաստանյան հասարակություն։ Բայց մյուս կողմից անպայման ուզում եմ սա հնչեցնել, պարոն Հարությունյան, աչոք Ռուսաստանն այն գիտակցումը չունի, որ չէ՞, որ ինչպես ես խոսքի սկզբում ասեցի, տարածքների հանձնում, Արցախի հանձնում Հայաստանի, սա բնազդային բանով հայ ժողովրդը զգալու է, որ Ռուսաստանը, հա, իրեն եթե այդպեսի հայտարարություն անում եւ դրան կողմ է, դավաճանում է իրեն, դու հանձնում ես, այսպես կարող են ընդհանրապես Հայաստան կորցնել, Ռուսաստանն էլ կարող է Հայաստան կորցնել։ Մենք խոսում ենք դիվանագետի մասին։ Հա, ոչ թե գործողության, հա։ Լավրովը նախ գիրեք, Լավրովը չասես ինքը կողմը։ Այսինքն քննարկում է, թե չէ։ Սա ուրիշ հարց է։ Սա մեկ։ Երկրորդը, դուք շատ դիպուկ մի բան նկատեցի, որ շատ էական է այսօր։ Այսօր միջազգային գլոբալ քաղաքական հարթակներում հետաքրքրում են Ղարաբաղի կոնֆլիկտի կարգավորումը, որովհետև դա բացառապես կապ ունի Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի Հայաստան, Կովկասում գտնվելու հետ։ Հետևաբար չեն հասկանում արդյոք ռուսները։ Հիմա շատ լավ հասկանում։ Դուք խնդրում եմ, ես չեմ կարծում, որ ռուսները, մենք չէ, որ պիտի ռուսներին խելք սովորացնենք։ Կներեք։ Դե մի քանի անգամ բաներ տեղի ունեցել է, չէ՞, պատմականորեն։ Չէ, այդ գիտեմ։ Այդ գիտեմ, բայց հիմա կարող ենք մենք խոսել նաև դրա մասին, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Տեսեք, Լավրովը ինչ ասաց։ Ես գոնե իրան այդպես եմ հասկացել, որ այո, մենք քննարկում ենք ըստեյության խաղաղության, ժողովրդների խաղաղության նախապատրաստելու հարցը, չէ՞, հիմա գիտեք, համանախագահողները, նրանց խնդիրը որն է, մեծ իմաստով արևմուտքի համար մասնավորապես, բացարձակապես հետաքրքիր չէ, կոնֆլիկտը ինչպես կարգավորվի, հայանպաստ է, ադրբեջանապաստ, եթե դա այնպես կարգավորվի, որը կարող է Ռուսաստանի Կովկասում գտնվելու համար հողը, նախապատրաստի շատ լավ է, եթե չէ, այստեղ Ռուսաստանը որպես համանախագահող Մինսկի խմբի չի կարող շատ անդադար ծծվի, ասի, բայց ես իմ հետաքրքրությունը թեպետ կարծում եմ կուլիսներ մենք շատ բաների մասին խոսում են, հետևաբար խնդիրը կայանում է, մենք ինչ ենք անում։ Հասկանում եք, նա համանախագահ երկիր է տվյալ դեպքում, տվյալ նույնիսկ ռազմավարական գործընկեր չի։ Եվ այստեղ է հիմնական խնդիրներն առաջանում։ Տեսեք, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ երբ որ խոսքը գնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, համանախագահողները, այդ նո առաջերտին Ադրբեջանը եւ շատ ու շատ գործիչ տեղյակ մարդիկ ենթադրում են, թե խոս գնում է, որ Ղարաբաղը պետք է մտնի Ադրբեջանի մասն էր եւ հիմա ինչ-ինչ զարգացումներ արցակում է Ադրբեջանից դուրս եկել։ Իրականում Ղարաբաղը չի անկախացել Ադրբեջանից։ Ղարաբաղը դուրս եկել ԽՍՀՄ կազմից։ Ընդ որում ասեմ, դες մի շատ կարևոր հանգամանք, Անժելա, որ Ղարաբաղը
օրենքով, ԽՍՀՄ օրենքով սահմանված կարգով հանրաքվե անցկացնելով ինքը հրճագեց իր անկախությունը, դուրս եկավ ԽՍՀՄ կազմից ճիշտ այնպես, ինչպես Հայաստանը, ինչպես Բալթյան երկրները։ Այդ այն դեպքում, երբ որ Ադրբեջանը ԽՍՀՄ կազմից հանրաքվեով չի դուրս եկել, Ադրբեջանը անկախությունը ստացել դե ֆակտո ԽՍՀՄ-ի փլուզման հետևանքով։ Քոչարյանը կարծում եւ Սերժ Սարգսյանը բազմաթիվ անգամացել, մենք նրա տարածքային ամբողջականության խնդրեմ չենք տեսնում, որտեղ դա որևէ կապ չունի Ղարաբաղի հետ։ Սա մեկ։ Երկրորդ եւ ամենակարևորը, տեսեք, ինչու է կոնֆլիկտը Ադրբեջանի ու Ղարաբաղի միջև։ Որտեղ 92 թվականին այլևս մենք ունենք փլուզման, ԽՍՀՄ փլուզման արդյունքով անկախացած Ադրբեջան եւ օրենքով սահմանված կարգով Սովետական Միությունից դուրս եկած Արցախ։ Այսինքն մենք ունենք երկու ինքնուրույն, ճանաչել եք, չեք ճանաչել, բայց իրավական միջազգային սուբյեկտ եւ Ադրբեջանը հարցակում գործեց։ Այսա է ամբողջ ագրեսիայի իմաստը։ Եվ ահա թե ինչու մենք գտնում ենք, որ համոզված ենք, որ Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ոչ թե պետք է ճանաչել, ոչ թե ընդունել կամ չընդունել, դա ֆակտ է։ Եվ մի բան էլ ուղղաբարտում եմ։ Տեսեք, ամբողջ 20-րդ դարը եղել է ազգերի ինքնորոշման իրավունքի հաղթարշավի դար։ 20-ական թվականներին ազգերի լիգայում ընդամենը 37 պետություն կար։ Ազգերի լիգայում դա ՄԱԿ-ի նախորդն էր։ Դարի վերջին 2000 թվականին ՄԱԿ-ին արտամաքսվում է շուրջ 200 պետություն։ Այսինքն ամբողջ 20-րդ դարը դա հենց ազգերի ինքնորոշման իրավունքի, միջազգային այդ իրավունքի հաղթարշավն էր, եւ պատահաբար չէ, որ Հելսինկյան պակտի, հա, եզրափակիչ դրույթի հիմքում դա դրված է։ Կամ ԽՍՀՄ փլուզումը վերջին հաշվով Հայաստանը, Բալթյան երկրները, Մոլդովան, իրանք հենց ազգերի ինքնորոշման սկզբունքն են օգտագործել, որը ի դեպ ընդգծել նաեւ ԽՍՀՄ համաշխարհային օրենքի հիմքում, որտեղ ինչպես կարելի է ԽՍՀՄ կարգից կազմից դուրս գալ։ Հետևաբար այս իրողությունը պետք է հաշվի բանան, ուղղակի աներկբա պետք է հաշվի նստել։ Եվ վերջին միտքը ասեմ ու վերջ։ Ամենակարևորը, չի կարող որևէ պարագայում, չի կարող որևէ պարագայում Արցախը գտնվել բանի, ինչ են ասում, Ադրբեջանի կազմում, ոչ միայն իրավունքի կոնտեքստում, ազատագրված տարածքներով, այդպես ասեք, դա ես հիմա տեսեք, ասում եմ, դա քննարկում չի կարող լինել ոչ միայն իրավունքի կոնտեքստում, միջազգային իրավունքի կոնտեքստում, այլ նաև նրա համար, որտեղ մենք տեսել ենք հայերի նկատմամբ ջարդարար, չէ՞, ցեղասպանական գործողություն, Սունգայիտ, եւ դրա պես ցեղասպանության շարունակությունը, Սունգայիտ, Բաքու, եւ տեսեք, եթե մենք այսօր խոսում ենք ժողովրդների խաղաղության նախապատրաստելու մասին, որը շատ պարզ թեզ է, կարծեք թե դժվար է մերժել, չէ՞ դա, ես կարող եմ մի բան ասեմ, եթե կա մեկը, որին պետք է խաղաղության նախապատրաստը, դա Ալիևն է։ Եթե դուք Ալիևին չեք նախապատրաստում խաղաղության, ձեր թղթերը փաթեթը վերցրեք եւ բոլորը ուստի Ալիևին, գիտեք ո՞նց էին նախապատրաստում խաղաղություն, գիտեք, Վենայի Սանկտ Պետերբուրգի որոշումներով։ Սա էր ամբողջ, սա էր ամբողջ, ասեք, ինչը։ Տեսեք, կարելի է Սերժ Սարգսյանի շատ բաներով, ինչը կորցրեցին, չէ՞, մեզ։ Կարելի է Սերժ Սարգսյանի շատ բաներով քննադատել, ենթադրենք ներքին հարցերով, բայց արտաքին քաղաքական ոլորտում նա համարյատ է գործել անվրեպ։ Համարյատ է գործել անվրեպ։ Եվ հիմա այդ ռուս ռեսուրսը փոխարինել Դուշանբեյով, որը ոչինչ չի նշանակում, իսկ նա որոշումներ են ինստիտուցիոնալ, որոնք ըստ էության Ալիևի համար դառնում էին զսպաշապիկ, դիվանագիտական բանակցային սեղանի շուրջ։ Այդ կորցնելը ամփորձը կարճ, հա, ռեպլիկի կարգվա պատասխանեք, ամփորձություններ թե դիտավորը չգիտակցվեց։ Չգիտակցվեց։ Ունի այսօրվա իշխանությունը մեկ նախադասությամբ ասեք այն գիտակցում, որ եթե հանկարծ մոտենան, չգիտեմ, թափթփված կլինի, ծրագրային կլինի, Արցախի ձայներ հնչեցին, այստեղից էլ ձայներ հնչեցին, այս իշխանապողությունը նաև պայմանավորված են անում, որ իսկապես վտանգ է սպառնում Արցախին։ Երևի պիտի մենք վաղուց արդեն ասենք Արցախի ազատագրված տարածքները, պետք է հստակ ասենք Արցախին, այնուհետև Հայաստանին ծրագրավորված էր, թե ինչ էր, ունի այդ գիտակցումը, որ սա ազգային մեծ, չգիտեմ, վտանգ ասեմ, ինչ ասեմ, եթե հանկարծ կորցնեն, ունի այսօրվա իշխանությունը այդ գիտակցումը։ Եթե դուք իշխանությունը ասելով եք, ասում եք, նկատնեք առաջի դեմքի, որ ուղղակի պատասխանատու արտաքին, առաջին դեմքը եւ այդ ոլորտի պատասխանատուն է, առաջի դեմքը ուղղակի քաղաքական արտաքին քաղաքականության պատասխանատուն է, կասկած արտգործնախարարությունների դերակատարումն է, բայց նրա խնդիրը ԱԵՍ քաղաքական մեսիջը կամ կոնցեպտը ունեն ընդհանուր առմամբ, ունեն, կարծում եմ, ես չեմ տեսնում, այլ 2 տարի է արդեն, ես չեմ տեսնում, ես իմ մտահոգությունը կապված է դրա հետ, ես դա չեմ տեսնում, հիշեցնեմ, հրաշալի մի բան եմ ասեմ, ներեք, որտեղ սա այն թեմանն է, որ չի կարելի, տեսեք, երբ որ առաջի իր ասուլիսը անցկացրեց Արցախում,
Ես ոգևորված էի։ Հայտարարություններից։ Ես ասացի լսի։ Տեսա սմարթը իր ես քայլով այլևս բարձրացնում Արցախի սուբյեկտայնությունը, որտեղ եմ ես գնում նորընտիր վարչապետս։ Հետո, հետո։ Էլ չշարունակենք։ Հետո եկան, հետո։ Բավականին շատ լուրջ մտահոգություններ առաջացան, թե հայտարարություններով, թե մարզի կարգավիճակ։ Ես կարծում եմ, որ ես օրինակ կարծում եմ, որ մենք բոլորս արժելա, մենք պետք է նախ եւ առաջ շնորհավորենք արցախցիներին, շատ հաջողված քաղաքական մրցակցության պայմաններում ընդրության արդյունքներով։ Մենք պետք է շնորհավորենք նաև նորընտիր, բայց նաև զգուշ լինենք, որովհետև այսօր նորընտիր նախագահի հայտարարությունները հիշենք, որ ինքը ամեն ինչի տակ պատրաստ է ստորագրել եւ համաձայն է։ Բայց կտեսնենք ժամանակ։ Եվ միաժամանակ մենք պետք է անպայման, Անժելա, մենք պարտավոր ենք անպայման մեր դրվատանքի խոսքը հնչեցնենք Բակո Սահակյանի հասցեին, որովհետև կարծում եմ նրա խոհեմությունը, խորունկ լինելը, իմաստնությունը եւ հավասարակշռվածությունը հնարավորություն տվեց այս երկու տարին այդուհանդերձ ձեռք մնալ անհամատ ավելի բարդ եւ իրարամերժ զարգացում։ Շնորհակալություն։ Այսօր իմ հյուրներ նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանը։ Շնորհակալություն։